Երբ որ լսեցինք պարոն Հարապետյանի ձերբակալությունը, բոլորս ցնցվեցինք նախ, չհավատացինք, որովհետև նա ժողովրդին նվիրյալ էր, իր ամբողջ էությամբ նվիրված էր իր ժողովրդին և ամեն ինչ անում էր հանուն ժողովրդի։ Մենք պատրաստ ենք ամեն ինչի ցույց կատարելու, միտինգներ հրավիրելու, նույնիսկ եթե հնարավորություն կա դիմենք մակինել, որպեսզի այդ մարդուն ազատեն։ Ազատություն ենք ցանկանում Լևոն Հարապետյանին։ Ես Գարիկ Սահակյանս, աշխատում եմ Լևոն Հարապետյանի կոմբինատում։ Ինքը մեղավոր չի, ես էդ 100% գիտեմ, բայց հետևի կայնած մարդը ես չեմ կարող ասենք ով ա կայնած հետևի մարդը, բայց ես ուղղակի խնդրում եմ ես հայ ժողովրդին սաղ օգնենք մեր Լևոն Հարապետյանին շուտ ազատենք, էլի։ Ես իրան մեր հայ ժողովրդից տայ եմ խնդրում, ազատենք է մարդը, որտեղ մարդը արժանի չի այդ ինչ որ հիմա ինքը որտեղ կա, ինքը այդ բանին արժանի չի։ Սաղ ես գյուղացուց 100% ինչքան ես գյուղում մարդիկ կան, դե ես մարդ չկա, որ ինձ ընտանիքներին օգնած չնի, բազմաերեխատարներին, զոհված ընտանիքներին։ Մեր ես գյուղում շատ բան արել Լևոն Հարապետյանը։ Մենք էլ ուզում ենք սաղ մեր հայությունով ես գյուղը, մենակ ես գյուղը չի, ինչքան հայ ազգա, օգնենք մեր Լևոն Հարապետյանին ազատություն։ Ես գյուղացի մեկը, ես Սահակյան Գարիկս, ես պատրաստեմ ամեն ինչի Լևոն Հարապետյանին օգնելու համար։ Ամեն ինչ, թա հասնեմ Երևան, թե կհասնեմ Ռուսաստան, թե Վանքենշենումը, որտեղ լինի, ես պատրաստ եմ։ Իհարկե ողջ Ղարաբաղը շատ ցավալի սուր կապրես, ոչ թե միայն ողջ Ղարաբաղը, այլ ողջ հայությունը, որովհետև չի կարելի նման մարդու հետ վարվել նման ձև, ոնց որ կվարվեին հանցագործի հետ։ Դա շատ ցավալի էր բոլորիս համար, առավելևս վանգյուղացիների համար, որովհետև վանգյուղը հիմա կարելի է համարել, որ սկի մեջ է, շատ ծանր հոգեկան վիճակի մեջ ենք մենք բոլորս։ Դա շատ անսպասելի էր, վստահ ենք, որ այս հարցը շուտով լուծում կստանա, այդ հույսով ենք, որ այսքան հանգիստ ենք, թե չէ մենք պատրաստ ենք ամեն ինչի։ Մենք պատրաստ ենք թեկուզ միջև հասնել Ռուսաստան, որովհետև ոչ թե մենակ վանգյուղացիները, ամբողջ Ղարաբաղցիները պատրաստ են ամեն ինչի հանուն Լևոն Հայրապետյանին, որովհետև Լևոն Հայրապետյանը ամեն ինչ արել է, ինչ որ կաներ յուրաքանչյուր ծնող իր երեխեքի համար, իր ընտանիքի համար, նա ամեն ինչ արել է Ղարաբաղի համար, ողջ հայության համար, ում ինչ հասցրել է, ինչով կարողացել է։ Մենք էլ նմանապես, հիմա մեր հերթն է, մենք պատրաստ ենք հանուն իրեն ամեն ինչի, միջև որտեղ որ պետքնի կհասնենք։ Երևանից եմ եկել ստա, եկել եմ դուր եկել ինձ, այդ մարդու մոտ աշխատեմ, այդ մարդը ստենձի գործ ա տվել, ես ստեղ ամուսնացել եմ, նշանվել եմ ավելի ճիշտ, նշանից 12 օրից հետո ավարիա եմ արել, հեսա երևի տենում է, դրա իր շնորհիվ է այդ մարդու, ոտի եմ կայնել, ինքը ասել ինչքան փող պետք է, ես տրամադրում եմ իրան, օրինակ ինքը ոտի կայնի, ինքը տրամադրել ես, ոտի եմ կայնել, դրանից հետո ես ամուսնացել եմ, նա ունեմ երեխա, դե ես այդ մարդու մասին չեմ ասում, որ կարող է այդ բանը եղել, ինչ իր ասում եմ, այդքան բան ուրիշ դուտից բանը չկա, որ ես հավատամ ինչ-որ բաների, ես ինչ կարեմ ենք անեմ, որ խոսքի ինքը ազատության մեջ լինի, ես ոնակ շատ ուզում, որ ինքը ազատության մեջ լինի, որտեղ ինքը ունի լուրջ առողջական խնդիրներ, դիմ մեկ, բացի այդ, որ ասում են ավայս ես բաները խոսում իրա մասին, ես չեմ հավատում, որտեղ ձև չկա, ես մարդ ես բաներ անի, ես ուզում ինքը ազատ լինի, որ ինքը օգնի մեզ, ինքը դառնում է ոնց, գիտեք ոնց, ոնց որ ես մեր գյուղի պապան, ինքը պապ ես մեր գյուղը, եթե ինքը չլինի, ուրեմն վերջ։ Էստա արյուսներն են, իրանք հեսա արդեն համարյա 8 տարի է ստեղ են տիրած, թե իրանք նվեր են տվել, ինչը ստեղապահում։ 13 տարի աշխատում ենք, ես լիշնի աշխատում եմ ուզգաձանանոցի կասիրնում, ես մեր արջերն են, այս համարյա մի 10 տարի է պահում ենք, իրան ապահովությունը ամեն ձևի Լևոն Հայրապետյանը ապահովալա։ Չի թողնում սոված մնա, որպեսզի իրա վրա հարձակվեն, ամեն ձևի գազաների համար ինքնելա ուշադիր, ինչ շատ ասիրում ես գազանին, իրան դե, իրա լրիվ աշխատանքն է էտի։ Սրանք ինչ էրն է։ Էտի գայլերն են։ Փոքր չի գայլերի համար սա, ոնց են իրանց զգոցները։ Շատ լավ, չէ, այդքան էլ իրանց համար վատ չեն զգում, որովհետև իրանք փոքր էին, հոնց արդեն հարմարված են այդ վիճակից։ Ինչ են ուտում գայլերը սովորում։ Միս։ Միս են ուտում։ Միս են ուտում։ Ինչ միս եք տալի ընդհանրապես այս կենդանիների։ Դե եթե նոմա տավարի միս, էշի միս, ձիու միս, եթե չի լինում հավի բուդեն տալիս,
Մենակ տանք մուսով եմ ապրում։ Արդեն կամաց-կամաց հոսքը քիչանում է։ Ինչու՞։ Եսին, բայց դե մի օրում լալավեր 200 մարդել եմ ապրում։ Բայց դե արդեն կամաց-կամաց հոսքը քիչանում է։ Իսկ իրանց էս մուտքի տոմս ինչքան է, 400 դրամ։ 400 դրամ։ Այդ գումարը գարում է գոնե իրանց սնունդին, թե չէ։ Չէ։ Ուտը իրանք ուտելը շատ է։ Եթե լրիվ Լևոն Հայրապետյանն է, իրանց մանավան գազանում մեծի համար ինքը ասելու է վերաբերվում։ Մեզ մարդին չի կարելի, ուտը մեր գյուղի համար շատ գործ արա։ Մեր գյուղի համար չէ, դեպս ասֆալտը Ստեփան Ջերտա միջև է, ստեղ երկանա չէ, ամբոչ աշխարհներ չնում է ստեղ, Ամերիկայից, Ֆրանսիայից, մուն գողում շատ շորհակար են, նրա խային ձերնա բարվան, չի կարելի, մեզ մարդին չի կարելի իրանց, ժանետ մատա։ Շերներն էլ չենք քնում Լևոն Հայրապետյանի համար, 17 տարի աշխատում ենք իր մոտ, սաղ գյուղն էլ սկի մեջ է հիմա, ներկադրությունումս, համարյա գյուղ չկա, որտեղ Լևոն Հարիապետյանը 17 տարի է պահում այս գյուղը, ոչ թե մենակ մեր գյուղը, այլ բոլոր Ղարաբաղը, Ստեփանակերտից 700 հարսանիք հարալ, մարդկանց ինչքան օգնալ, զոհվածների ընտանիքներին ինչքան օգնալ, ամեն ձևի, ամեն, չեմ կարա ասել նարարարքը, հնարավոր չի, նայաց ուզում ենք ասելուց, ամեն ինչն էլ կանենք, Մոսկվա էլ կհասնենք իր համար, Ամերիկա էլ կհասնենք նենց մարդու համար, հնարավոր է ամեն ինչն էլ անել, մեր ժողովրդը բոլորը։ Ոչ թե մտածում եմ, այլ համոզված եմ, որ հենց են ձերբակալել, ինքը այդ մարդը չի, ինչ որ իրան ասում են, գողություն, տոլի փողերը լվացում, ինչ որ ասում են, ինքը մաքուր մարդ է, մաքուր ազնվորություն և շատ հարենասեր։ Այս ժողովրդի համար էլ ինչքան որ արելա, ոչ մեկը տես բան, ինչ ծնվել ենք, ինչ տեսել ենք, տես մարդ գոյություն չունի երկրի վրա։ Ցեղասպանությունը ընկել է, այդ մարդն են ձերբակալել, հարձակում, արձակում, ես մտածում եմ, որ ցեղասպանության համար այդ մարդն ձերբակալի է, բոլոր հայության անունից եմ խնդրում ազատել այդ մարդուն, գա իր բարերարությունյա ժողովրդին պահի։ Մենք պատրաստ ենք ամեն տեղ ենք, ուղղակի ինչ որ հնարավոր է, մենք կանենք Լևոն Հարիապետյանին ազատելու համար, բայց մեր ձեռով ինչ գալիս է, մենք ենք կարող անենք։ Այս ժողովրդին մեր բարերար Լևոն Հարիապետյանն է պահում, ասենց ասած։ Ինքն է ստար դիրականը, սաղին ինքն է պահում։ Ինքը որ չնելի, կարելի ասել, սենց որբ են է ժողովրդը, մեր երիտասարդությունը որբ է մնում։ Դոնարա Ալբերտի Ասրյան, ես աշխատում եմ Լևոն Հայրապետյանի օֆիսում, որպես հաշվապահ գանձապահ, 5 տարի առաջ ինձ օպերացիա են արել, ինք օգնել է ինձ, օպերացիա սարել են, որ մեծ գումարների հաշիվ է, ես շատ պատական եմ և շնորհակալ եմ նրան, իմ սաղ կյանքով ես պարտավոր եմ նրա աշխատել նրա մոտ, դաժե առանց տպողի վարձատրությամբ, նուան մտադրություններ ունեմ, հետո ես չեմ պատկերացնում, որ Լևոն Հայրապետյանը այդ Մոսկվան, որ ասում է, որ լվացումներ, փողերի լվացում բան, ես չեմ, ճիշտ չի, բայց ինչ վերաբերում է, որ Լևոն Հայրապետյանին մենք կարանք, մենք գնանք թեկուզ Մոսկվա, այդ Մոսկվա գնանք դեմոնստրացիա, հայերեն ոնց ասեմ, ցույցերի, հա, ես մենք պատրաստ ենք բոլորս, բոլոր աշխատողները գնանք այդ Մոսկվա դեմոնստրացիա անենք, հա, եւ ես հույսով եմ, որ Լևոն Հայրապետյանը շուտով այդ լրիվ թյուրիմացություն կլինի եւ կազատեն իրեն, մեծ հույսով եմ այդ պահում ենք, ուզում ենք ցույց արենք, մեզ ասացին հլավոր չի կարելի, հլավոր չի կարելի, իհարկե պետք է, որ թույլտվություն ունի, որ սկսենք, կամ էլ ասենք պահանջենք, որ գան մեզ այդ ցույցերը նկարահանեն, չէ, ասես սկզբից ասեցինք, թույլ չտվեցին, հիմա եթե պետք է մենք գնանք թեկուզ Մոսկվա հասնենք, այդ անշուշտ պետք է կկատարենք։ Ամեն մարդ չէ, որ կարող է գրագետ բարեգործություններ կատարել, ու ըստ իս Լևոն Հայրապետյանը հենց այն անձնավորությունն է, ով միայն գրագետ գործողություններ է կատարել Արցախ աշխարհում, ինչպես նաև Հայաստանում, նաև արտերկրում։ Դա կարծում եմ բոլորն էլ տեղեկացված են այդ մասին։ Ստորագրահավաք է կազմակերպվել գյուղացիների կողմից, այդ հենց այդ տարբերակով են փորձում իրենց ձայնը բարձրացնել համայն աշխարհին, սակայն չեմ կարծում, որ այն կարող է
այս կամ այն կերպ մեծ ազդեցություն ունենալ։ Մենք մտածում ենք, որ Ռուսաստանը կարող է չլինի Ռուսաստանի ձեռքը, բայց ուրիշ երկրների մատը խառը լինի։ Այ Ադրբեջանն ենք հասկացում, որովհետև նա այդ պատերազմի տարիներին շատ գործեր է կատարել, հանում է ժողովրդի, հանում է պատերազմի հաղթանակը վերապահելու համար։ Ոչ թե մտածում ենք, այլ վստահ ենք, որ դա քաղաքական հենց թույլտվություն է սարք, ինչ որ հասկանալիա, որ սա դրսի մատնախառնամ, վստահ ենք, որ սա թուրքերի մատնախառը, քանի որ հենց ձերբակալություն Լևոն Հայրապետյանի։ Դե չգիտեմ, խոսքը ռուսների հետ ինքը ինչ հարաբերությունների մեջ է, կամ ադրբեջանցիների հետ, խոսքի մենք ասենք լարված ենք հենց հիմա իրանց հետ։ Մեր ջահելների կեսեն պոստերում հենց հիմա հերթով տանում են սավից։ Դրա համար մենք չգիտենք ով ինչ արել, բայց դե ես այդ մարդուս տեսման չեմ հավատում, ավայ սարքն է այդ մարդու գլխին։ Հեշտ չի այդտեն սարքելը, ավայ տանը լսսնելը։ Այդ մարդը լուրջ խնդիրներ ունի առողջական, ավայ փակման ինչ անեն, որ խոսքի ինքը կարա մեզի օգնի, ինքը պահանա մեզի։ Չեն կարող թե Ռուսաստանի առանձնի թե ում առածը, մեր մտադրությունն ենց է, որ ասենք թուրքա, կարողա թուրքերն են անում, որովհետև ինքը իր ազգի համար շատ է ատանջում, շատ է անում ամեն ինչը, հնարավոր է թուրքերը, ասեն ինչի անեն հայության համար։ Մեր տենց են կարծում, ուրիշ բան չէ, քաղաքական հարց չեն կարող իմանալ, թե ինչ է կատարվում։ Ձերբակալության հետ կապված հետևյալը կարող եմ ասել, որ իհարկե բազմաթիվ վարկածներ են շրջանառվում կապված ձերբակալության հետ, բայց ըստ իս այս ձերբակալությունը, ձերբակալության մեջ քաղաքական ենթատեքստի առկայությունը առավել հավանական է համարում, գտնում եմ այդ տարբերակը առավել հավանական է։ Տարբեր կարծիքներ իհարկե կան, իհարկե ես իմ անձնականը նաև ունեմ, բայց Ադրբեջանի իշխանությունների հետ, Լևոն Հայրապետյանի հետ այդ հարաբերությունների մակարդակը, չեմ ասում դրանք լարված իրավիճակում են եղել, բայց այդ Ադրբեջանի հետ կապված իշխանած իշխանությունների կատարած գործողությունները, որոնք մեծ Լևոն Հայրապետյանի կատարած բարեգործություններին քանի որ դեմ էին, մանավանդ Արցախում, Արցախի զարգացման հետ կապված, ուստի այդ տարբերակն եմ Ադրբեջանի հետ եմ կապում առավել շատ, բայց իհարկե չեմ բացառում նաև մյուս տարբերակները։ Ազատ, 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 ազ